շնորհավորում ենք, հա։ Երկու բառով նախ օրվա խորհրդի հետ կապված ձեզ լսենք, հա։ Կարևորագույն խորհուրդ ունի օրը։ Հայաստանի Հանրապետության և պետականության տոնն է։ Եվ բոլորը տոնական տրամադրությամբ, ինչպես տեսնում եք, ամեն տարի գալիս են Ապարան, որպեսզի այս օրը հավերժ լինի և լինի մեր պետականության հարատևության երաշխիքը։ Պարոն Խաչատրյան, մի փոքր թեմայից շեղվելով, քանի որ այսօր նաև ԵԱՏՄ գագաթնաժողովն է, և փոխվարչապետը, եթե չեմ սխալվում, մասնակցել է այսօրվա, այս մասով, հա, քննարկվել է արդյոք սցենար կա նման, որ Հայաստանը կարող է ինչ-որ պահի ԵԱՏՄ-ից դուրս գալ կամ այնտեղից միակողմանի որոշում կայացնի և դուրս գալի, հաշվի առնելով ԵՄ-ի հետ, այսպես, և Ռուսաստանից վերջին օրերին հատկապես շատ սուր այդ հայտարարությունների ֆոնին։ Այսօր լսեցիք Հայաստանի Հանրապետության վարչապետի ինչ ա հոգացել, որ բոլորը խոսքը լրագրողների հետ հանդիպման ժամանակ։ Վարչապետի խոսքը այն մասին էր, որ մենք հունիսի 7-ից հետո բոլոր հարցերին կարձագանքենք, շատ հանգիստ կքննարկենք և բոլոր հարցերին լուծումներ կգտնենք։ Բայց թույլ կտաք, պարոն փոխվարչապետին, մենք ժողովրդի հետ շփվենք։ Չէ, չէ, չկա այդպիսի քննարկում։ Ինչպես ենք մեր գազը ունենալու, այդ մասին էր։